Հայաստանն ու Ադրբեջանը երկու կարևոր հարցերի շուրջ տարաձայնություններ ունեն։ Այս පිսի հայտարարությամբ է հանդես եկել մեր երկրի արտաքին գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը թուրքական Անատոլու լրատվական գործակալության հետ զրույցում։ Խնդիրների հիմնականը վերաբերում է երկու երկրների սահմանազատման սկզբունքներին, իսկ միուսը՝ տարածաշրջանային հաղորդակցությունների ու փոխկապակցվածությանը։ Մենք հետաձգված ենք տրանսպորտային կապուղիների ծածկումը։ Այն մեզ համար նույնպես շատ կարևոր է, մեր երկրին տնտեսական մեծ օկուտներ է ապահովելու։ Հայաստանի կողմից ողջակարգ բերված խաղցան խաշմերուկ ծրագիրը կարևոր է տնտեսական առումով։ Նաև, որպես տարածաշրջան ու կայուն խաղաղության երաշխիք։ Միրզոյանը նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանն առաջին հերթին պետք է վերահաստատեն տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը։ Հավելել Հայաստանը պնդում է, որ ճանաչման գործընթացը պետք է տեղի ունենա 1991 թվականի ստորագրված Ալմաաթայի հర్చակագրի համաձայն։ Միրզոյանն ընդգծել է, որ ոչ ոք նոր սահմաններ գծելու իրավասություն չունի։ Արտաքին գործերի նախարարի խոսքով Երևանը ցանկանում է, որ այս հర్చակագիրը ներ արխիվացման պայմանագրի նախագծում։ Այնուամենայնիվ Միրզոյանը Թուրք լրագրողին հայտնել է, որ այս հարցում Ադրբեջանի դրական պատասխանը դեռևս չկա։ Հայաստանի արտգործնախարարը կրկին վերահաստատել է հայաստանի տանի դիրքորոշումը տարածաշրջանային գապուղիների ծառման հարցում մենք դեմ ենք որ հայաստանի տարածքով անցնող հաղորդակցային ուղիներով ապրանքների եւ մարդկանց անվտանգությունն ապահովի երրորդ երկրի կողմից տարածաշրջանում տրանսպորտային ուղիները պետք է լինեն այն երկրinink նիշանության եւ իրավազորության ներքո որտեղ դրանք գտնվում են կարեւոր են նաեւ հավասարության եւ փոխադարձության սկզբունքները գործընթացը պետք է կառուցվի այդ սկզբունքերի հիման վրա Մեդիա երկրի արտաքին գերատեսչության ղեկավարը հավելել է, որ նույն հավասարության սկզբունքը տարածվելու է ադրբեջանով անցող տրանսպորտային կապուղիների վրա, եւ որ այս տեղով անցող ճանապարհների վերաբերյալ նույն իրավազորությունը պետք է պատկանի Բաքվին։ Միրզոյանն ընդգծել է, որ թեմայի վերաբերյալ ադրբեջանական կողմը համաժեք արձագանք չի տվել։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Գերմանիայի մայրաքաղաք Բեռլինում Ադրբեջանի արտգործնախարար Ջայհուն Բայրամովի հետ բանակցան ժամանակ որոշվել է նախարարների առራչական դիպլոմատ ժամկետը Mirzoyanը նշել է, որ ոչ հավելելով որ մշտական կապի մեջը բայրամովի հետ։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարն է Բաքվում գտնվող Թուրքիայի փոխարտգորձնախարար Յասին է Քրեմսերիմի հետ հանդիպմանը նրան տեղեկացրել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության գործընթացի ուղիղ զեռնարկված վերջին քայլերի մասին։ Ադրբեջանցի պաշտոնյան հերթական անգամ ծիծաղելի մեղադրանքներ է ներկայացրել մեր երկրին, նշելով որ խաղաղության հաստնելու համար Հայաստանը պետք է հրաժարվի Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահ ներից Ադ Ադրբեջանի ԱԳՆ-ը խոսնակ Աիհան ហាջիզադեն են մեկնաբանել է Միրզոյանի հայտարարությունները մասնավորապես Ալմաաթայի ալ հర్చակագրի մասին հիշատակումները եւ կրկին անհիմը մեղադրանքներ հնչեցրել Հայաստանի հասցեին բոլորին են հայտնի այն պայմանները որոնն առաջե քաշել հայկական կողմը Ալմաաթայի հర్చակագրին միանալու ժամանակ եւ որին նրանք որ մշտապես հղում են կատարում Հայտնի այն օրը սրական ակտը, որոնք դեմ են Ղարաբաղի ադրբեջանի mass ճանաչմանը։ Այն հանգամանքը, որ չնայած ձեռք բերված պայմանավորվածություններին եւ ստանդնած պարտավորություններին, հայկական կողմը 3 տարի շարունակ ընդիմանում է հաղորդակցության ուղիների բացմանը։ Համազայնության գալու նպատակով հարցի գործնական լուսման որևէ տարբերակ չի առաջարկում, այլ ընդհանමը հндеս է գալիս պոպուլիստական հայտարարություններով։ Տարածաշրջանում գործակցությանը չնպաստող գործոններից մեկն է Այս պիսով ադրբեջանական կողմի վերջին հայտարարությունները կրկին վերահաստատում են ադրբեջանի խաղաղության օրակարգին հակասող քաղաքականությունը։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ լուրեր։